Բարև ձեզ, Javascript-ում կա եվս մի արժեք, որը կոչվում է NaN, not a number. Այս ենց ագրվում, NaN, okay? Սա նշանակում է թիվ չէ, not a number. Երբ է լինում այս տիպի արժեք, ուրեմ պատկերացրեք, մենք ունենք a, որի մեջ տնում ենք, չի գրեմ, 5 անգամ, undefined. Բայց անտրամաբանական է, այ ճիշտ եք ասում անտրամաբանական է, այսինքն ձրա արդյունքը թիվ չէ, հեգեք alert անենք a-ը, alert a, run անենք, նեն, խնդրեմ, not a number, այսինքն եթե դուք ինչ-որ մաթեմատիկական սխալ եք անում, որը ամբողջովին անտրամաբանական է, նա կստեղծի նեն, թիվ չէ, օրինակ, հիմա նայք, նենը ոնց աշխատում, երբ որ նենը շպվում է որև է արիվմտիկ օպերատրի հետ, ինքը ամիջապես արդյունքը դրա դարձնում է նեն, այսինք ինչ է ստացվում, որ եթե մենք անենք, չի գիտեմ, 5 անգամ նեն, պատասխանը կլինի նեն, այդ կարծում եմ պարզա, էլ ինչ կարող լինի, եթե 5-ը բազմապատկում ենք մի բանի, որը թիվ չէ, ապա արդյունքը թիվ չի կարող լինի, նեն. Ինչի է սա կարևոր, պատկերացեք ունենք այս տիպի իրավիճակ, ուրեմն let z թող լինի ինչ-որ արժեք, let b թող լինի մի հատ ուրիշ արժեք, let d թող լինի undefined. Պատկերացեք ունենք այս տիպի արժեքներ, ուստեղ ունենք ինչ-որ երկար բարակ equation, ինչ-որ z անգամ b գումարած z, որը բազմապատկում ենք, ասենք b բաժանած d, ինչ-որ սենց եկար բարակ մի հատ equation կա, որի արդյունքը կլինի նեն, okay? Այսինք ինչ է ստացվում, որ ինչպես կարող ենք debug անենք սա, դե պետք է մի տեսակ, նու կարելի է debugger-ով մտնել, ստեղ տեսնել ուրեմն ամեն արժեքի, ամեն փոփոխականի արժեքը, և այդպես ուսումնասիրել և հասկանալ, որ հոպ մի րոպե դին, ուրեմն թիվ չէ, undefined է օրինակ այս բանին, հետևաբար եթե մենք բաժանենք undefined-ով, պարզա կստանանք նեն, դա մի վարիանտ է, երկրորդ վարիանտը կարող ենք equation-ը քիչ-քիչ աշխատացնենք, ասենք են այս քանը հանենք, մի հատ զին աշխատացնենք, տեսնենք, ոքե, զին չի խնդիրը, հետո հետ գանք ստեղ ասենք, այս քանը հանենք, տեսնենք, պատասխան ստանում ենք, չէ, դեռ նենը, ոքե, ինչ-որ ուրիշ խնդիր կա, զին էլ հանենք, աշխատացնենք, տեսնենք, ոքե, դա էլ նեն, ու տեսնենք, ասենք, բին, բա ինչ է, բին էտա, իսկ դին ինչ է, աշխատացնենք, ուպ, undefined է, կտանք մեր խնդիրը, okay? Այսինք ինչ է ստացվում, որ երբ որ ինչ-որ սխալ բան կա կոդի մեջ, մենք կարող ենք կոդը սկսենք ջնջել, միջև փորձել մոտենալ այն պահին, որտեղ որ ինքը սխալ է, դա մի ոնց որ մոտեցում է, թե ինչպես կարելի է գտնել սխալը մեր կոդի մեջ, իհարկե էլի եմ ասում, ավելի ճիշտ ու ավելի պարզ վարիանտը, դա debugger-ով ուղղակի մտնելը, տեսնել բոլոր փոխականների արժեքները և ժամանակական որոշում ստացել. Հիմա, նենը ունի միար շատ կարևոր հատկություն, ինքը միակ արժեքն է JavaScript-ի մեջ, որը ոչ մի բանին հավասար չի, նույնիսկ ինքն իրեն, հե, նայք ստեղ, եթե alert անենք մեկը հավասար է, մեկին, համար թիվը հավասար է, թիվին, պարզ է, որ հա, չէ, չի գնեմ, true-ն հավասար է, true-ին, true հավասար է, true-ին, այո, չի գնեմ, եթե ասեմ hi, դա հավասար է, հային, իհարկե, չի գնեմ, undefined-ը հավասար է, undefined-ին, undefined, սենց, true, ոկե, այդ ամեն չէ ճարաբանակա, բայց, նայք ստեղ, նենը հավասար է, նենին, false, հետևաբար, եթե մենք ունենք ինչ-որ մի փոփոխական, լայցի, որը չգնեմ, 8 անգամ ինչ-որ տեքստ, սա պարզա, որ չի կարող թիվ լինի, սա concatenation չի, սա ինչ-որ անհասկանալի բանա, սա թիվ չի, նեն, ոկե, ինչպես կարելի ստուգել զին նենը, թե չէ, դե եթե նենը հավասար չի նեն, եթե ստեղ զի դնենք ու ինքը նեն լինի, ինքը չու չի տա, մեկա, չէ, մանայք, alert զին նենը, նենը, բայց հավասար չի նենին, որտև նենը հավասար չի նենին, բա ոնց ստուգենք ինչ-որ փոփոխականի մեջ նենկա, թե չէ,
Դե գիտակցելով որ NaN-ը միակ բանն է, որը ինքնին են հավասար չի, մենք կարող ենք ստեղծել մի հատ function isNaN, NaN-ը թե չէ, որը կվերցնի ինչ որ արժեք եւ կվերադառնի, եթե a-ը հավասար չի a-ին։ Եթե a-ը հավասար չի a-ին, ինքը պետք է լինի NaN, ելի եմ ասում, միակ արժեքն է JavaScript-ում, որտեղ որ ինքն իրեն հավասար չի։ Հետևաբար, եթե սա վերադառնի true, ուրեմն գիտենք որ NaN-ը հակառակ բոլոր դեպքերում գիտենք որ NaN չի։ Եվ կարող ենք իրեն օգտագործենք, այսինքն կարող ենք անենք alert isNaN z, եւ հիմա ուրեմն այս NaN-ը կվերադառնի true։ Okay։ Հիմա իրականում պարզվում է isNaN արդեն կա JavaScript-ում, նենց որ մենք պեչի մենք մեր ստեղծենք, մենք կարող ենք ուղղակի կանչենք isNaN եւ ահա խնդրեմ ինքը կվերադառնի true։ Okay։ Նենց որ ելի ասեմ, ուրեմն NaN-ը նշանակում է թիվ չէ, not a number։ Ինքը ուրեմն ստեղծվում է այն ժամանակ, երբ որ մենք անում ենք ինչ-որ մաթեմատիկական օպերացիա, որտեղ որ արդյունքը չի կարող թիվ լինի, այսինքն ինչ-որ սխալ բան ենք անում, հա, օրինակ 8-ը բազմապատկում ենք տեքստով, դա բնականաբար դա չենք կարող տես բան անենք եւ ստանում ենք NaN։ Որպեսզի ստուգենք ինչ-որ բանը NaN-ը թե չէ, ինչ-որ արժեքը NaN-ը թե չէ, պետք է կանչենք isNaN ֆունկցիա, okay, isNaN ֆունկցիա։ Հիմա it is nana ունի ոնց որ երկու տարօրինակ հատկություն, մեկը որ ինքն իրեն հավասար չէ, okay, որը ինձ եմ կարծում եմ դա ուղղակի սխալ է, ուրեմն պետք է հասկանալ որ JavaScript-ը ստեղծել առաջին version-ը version, հա, JavaScript-ի ստեղծվել է երկու շաբաթվա մեջ, հետևաբար մի քանի հատ սխալներ են թույլ տվել, նենը կարծում եմ սխալներից մեկն է, այսինքն ինք ոնց կարող է մի արժեք ինքն իրեն հավասար չլինի, դա անճարաբանական է, կարծում եմ դա ուղղակի սխալ է, եւ հետևաբար հիմա պետք է օգտագործենք isNaN, որպեսզի ստուգենք ինչ որ բանը նենը թե չէ, ոչ թե ընդհանրապես հավասար, դա առաջին սխալն է, որի մասին պետք է գիտակցել եւ ճիշտ մոտենալ այդ խնդիրին։ Երկրորդ խնդիրը, ուրեմն կա մի հատ ֆունկցիա, որ կոչվում է type of, type of, այսպես։ Իրեն եթե մենք փոխանցենք ինչ որ մի օրինակ փոփոխական կամ արժեք, ինքը կասի ինչ տիպի արժեք է, թիվ է, տեքստ է, ֆունկցիա է եւ այլն։ Նայեք ինչ է ստացվում, երբ որ մենք իրան փոխանցում ենք նեն։ Եկեք alert on next sound։ Next step. Number։ Այսինքն մի արժեք, որը կոչվում է not a number, թիվ չէ, իրա type-ը number է, այսինքն ինքը թիվ է, որը կոչվում է թիվ չէ, այլ դա էլ է մի քիչ անձնաբանական, բայց ուղղակի պետք է գիտակցեք որ NaN-ը թիվ է, որը ուրեմն հավասար չէ ինքն իրեն եւ ինքը նշանակում է թիվ չէ, okay, մի քիչ խառնա, բայց հանգիստ այդքան է վատ չի, ինչի է, ես ենթադրում եմ իրան թիվ են սարքել, որպեսզի իրան հեշտ կարողանան մաթեմատիկական օպերատորներով աշխատել, օրինակ կարողանան կանենք նեն անգամ 5, անգամ 6, կամ 5, բայց իհարկե միշտ երբ որ նենը ասենք ինչ որ մաթեմատիկական օպերատորով աշխատում է ինչ որ մի ուրիշ թվով, արդյունքը միշտ լինում է նեն, որտեղ բնականաբար ինչա նշանակում 5 անգամ ոչ թիվ, պատասխանը ոչ թիվ, okay, դա այդ մասը իրականում բավականին ճարաբանական է, նենց որ նենը նշանակում է ոչ թիվ, ինքը հավասար չէ ինքն իրեն, պետք է ստուգել եթե ինչ որ արժեքը նենը թե չէ isNaN ֆունկցիայով, եւ գիտակցեք որ իր type-ը նեն, նենի type-ը number է, այսինքն թիվ, այդքան բան, հուսով եմ սա բարձր, շտով կհանդիպենք, օրինակ